Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Այսօր սպասվում է հայ-ադրբեջանական բանակցության վաշինգտոնյան ձևաչափի հերթական փուլը արտաքին գործերի նախարարների մակարդակով։ Այն, ինչպես հայտնի է, պետք է տեղի ունենար մոտ 2 շաբաթ առաջ, սակայն հետաձգվեց Ադրբեջանի խնդրանքով։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը նախքան հանդիպումը մերժել է Հայաստանի պահանջը անվտանգության հատուկ երաշխիքներ տրամադրել Լեռնային Ղարաբաղում բնակվող 120.000 էթնիկ հայերի համար։ Բայրամովը նշել է, որ նման երաշխիքներն ավելորդ են, իսկ պահանջը նշանակում է միջամտություն Ադրբեջանի ներքին գործերին։ Հյուրս հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանն եմ, սիրով ողջունում եմ։ Պարոն Մեհրաբյան, շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Եվ Վաշինգտոնյան բանակցությունների երկրորդ ռաունդ, առաջինը երկրորդը հետաձգվեց, ինչպես նշեցի, 2 շաբաթ առաջ պետք է տեղի ունենար։ Մենք առաջին փուլ ունեցանք բանակցությունների, 4 օր տևեց, ինչ որ կարելի ասել համաձայնություններ որոշ հարցերի շուրջ ամեն դեպքում ձեռք բերվեց։ Հիմա երկրորդ փուլ, այս ընթացքում երկու կողմից հայտարարություններ, նաև Ադրբեջանի կողմից սադրանքներ հայ-ադրբեջանական սահմանին, շփման գծում եւ այլն, Լաչինի միջանցքի ամբողջական փակում, նոր արդեն 24 ժամ առաջ ուղղակի հայտնի դարձավ պարզապես, որ բուժառուների համար է միայն բացվում ճանապարհը, արդեն ունենք 10-ից ավելի բուժառուների տեղափոխում Հայաստան, Հայաստանից վերադարձ Արցախ, ինչ ակնկալել Վաշինգտոնյան բանակցությունների երկրորդ ռաունդից, որն է լինելու հայկական օրակարգը եւ մեզ համար ինչ գոնե նվազագույն ձեռքբերում սպասենք, համեցեք։ Ըստ էության մենք մեզ մի քիչ երախտապարտ պետք է զգանք Ադրբեջանի այդ առաջարկության հետ կապված, հա, 2 շաբաթով հետաձգել այդ հանդիպումը, որովհետև 2 շաբաթ առաջ իրավիճակը այլ էր, հիմա այլ է։ Այս 2 շաբաթվա մեջ ինչ տեղի ունեցավ։ Այս 2 շաբաթվա մեջ նախև առաջ մենք ստացանք շատ հստակ քաղաքական ուղերձներ եւ ԵԽԽՎ-ից եւ Միացյալ Նահանգների կոնգրեսի առանցքային հանձնաժողովից շատ հստակ գնահատականներով, բնորոշումներով, նաև այո սպառնալիքներով Ադրբեջանի հասցեին։ Դա նպաստավոր էր մեզ համար այս երկու շաբաթները։ Միանշանակ, երկրորդը ինչ ստացանք, այդ Պրիգոժինյան կորդե բալետը կենտրոնական Ռուսաստանի մայրուղիներում, որը ի հայտ բերեց մի բան, որ ռուսական պետություն գոյություն չունի։ Եվ այս ամենի հանրագումարով մենք գնում ենք Վաշինգտոն։ Սա լավ է, թե լավ չէ։ Իհարկե, սա շատ լավ է, բայց սա լավ է այն դեպքում, երբ մենք կապիտալիզացնում ենք այս բոլոր բարենպաստ միտումները եւ ըստ էության զրոյական արժեք է այս ամենը ձեռք բերում, եթե մենք դա չենք անում, այլ մենք ինքներս հանձնվում ենք այսպես ճակատագրապաշտությունը։ Ես չեմ տեսնում հակվածություն տրվելու ճակատագրիքը մահաճույքին։ Ես տեսնում եմ ինտենսիվ աշխատանք Երևանի կողմից, այնուամենայնիվ կապիտալիզացնելու այս ամենը։ Բայց ես տեսնում եմ խոչընդոտներ այդ ճանապարհին, այդ խոչընդոտները դա իհարկե մեր ներսում այն թունավոր սեգմենտն է, հա, որը ընդունված է կոչել 5-րդ շարասյուն, որոնք ըստ էության Ռուսաստանի կողմից մեր դեմ տարվող հիբրիդային պատերազմում, պատերազմում են մեր դեմ Ռուսաստանի կողմից։ Այո, եւ նրանք ներկայացված են նաեւ պարլամենտում, թյուրիմացաբար, եւ իշխանության մեղքով։ Խոչընդոտ 1 եւ խոչընդոտ 2 ըստ էության ռուսական պրոքսիներ կան նաև Արցախի ղեկավարության մեջ։ Բայց նաև ի պատիվ արցախյան քաղաքական դասի պետք է ասեմ, որ ակնհայտ է այն շրջադարձը, որը մենք տեսնում ենք Արցախի, այսպես ասենք, պաշտոնական Ստեփանակերտի պաշտոնական հայտարարությունները, մասնավորապես արտգործնախարարության վերջին երկու հայտարարությունները կապված հենց ասածս այդ Միացյալ Նահանգների քննարկման եւ ԵԽԽՎ բանաձևի հետ։ Դե տեսնենք որքանով է ամուր այս եւ որքանով է միանշանակ այս միտումը, որը մենք տեսնում ենք, որովհետեւ ուրվագծվում է մի շատ պարզ բանաձև։ Լաչինի միջանցքով պայմանավորված այս արցախյան ճգնաժամը լուծումը սկսում է փաստի արձանագրումից, որ ռուսական խաղաղապահները այլևս չեն կատարում իրենց այն ֆունկցիաները եւ ի վիճակի չեն լինելու կատարելու իր այն ֆունկցիաները, որոնք նրանք ստանձնել են ըստ պաշտոնական փաստաթղթերի եւ որոնց տակ դրված է Ռուսաստանի նախագահի ստորագրությունը։ Այսինքն այդ ամենը այլևս չի աշխատում։ Բերեք նորը։ Հա։ Դրա արձանագրումից է սկսվում մեր այլ հերանեկարային գործընկերների հետ արդյունավետ համագործակցությունը նաեւ այս ուղղությամբ։ Բայց սա շատ կարևոր է, որպեսզի անի պաշտոնական Ստեփանակերտը, որպես թիվ 1 շահառու այս գործընթացի։ Հնարավոր չէ առաջ գնալ, երբ պաշտոնական Երևանը փորձ է ձեռնարկում թեկուզ եւ ինչ որտեղ արդարացված կամ չարդարացված զգուշավորությամբ իրավիճակը ինչպես ընդունված է ասել գետնի վրա փոխելուն, որովհետև մենք տեսնում ենք այնինչ կա գետնի վրա, դա ուղղակի կրակում է մեզ վրա։ Կամ մենք ենք ստիպված կրակել այդ գետնի վրա եղածի ուղղությամբ։ Դա Երևանը մի կողմից, բայց մյուս կողմից, ասենք Ստեփանակերտը շարունակում է ինչ-որ Մինսկի խումբ վկայակոչել, ինչ-որ կալինկա-մալինկաներ երգել այնտեղ։ Կամ այն ինչ որ պետք է ուշադրության արժանացնել չտենալու տալ, կամ էլ չգիտեմ վկայակոչել ռուսական խաղապահների անփոխարինելի դերը եւ այլ, հատկապես շաբաթօրվա իրադարձություններից հետո պրոռուսական այդ ուժերը, եթե սկսեն կրկին գովերքել Ռուսաստանն ու Պուտինին, դա մեղմ ասած ծիծաղելի չի լինի արդեն։ Չէ, դա ֆրիկ շոու էր ընդամենը, որը ուղղակի, այսպես ասենք, արդեն ոչ ծիծաղելի կրկես էր իր ոչ թե պատկերով, թե բովանդակությամբ, դրա մասին չի խոսքը, այլ այն, որ որոշ անպատասխանատու պնդաճակատներ էլ այնտեղից, ասենք, հոխորտանքներ են հասցեագրում Երևանին, որ միակ պատասխանը, որը սրա հետ կապված պետք է հասցեագրել, դա այն է, որ վերընկեք տեղները ուղղակի, մի երկու հոգի տես ցածր սոցիալական պատասխանատվությամբ դեմքեր կան, որոնց անունները չեմ էլ համարում արժանի այստեղ բարձրաձայնելու, բայց այնուամենայնիվ եվ այս փոփոխության միտումը, այո, պետք է արժանին մատուցել։ Ի վերջո, ես այստեղ նաև իմ համաձայնությունը կհայտնեմ, կարծեմ ձեր եթերում էր նախկին զորահրամանատար Սամվել Բաբայանի ասած, որ կամ մենք պետք է բանակցենք Ադրբեջանի հետ, կամ ժողովրդին հանենք այնտեղից։ Երրորդ տարբերակ ուղղակի գոյություն չունի։ Եվ հիմա տեսեք, ինչն էր, ես որոշակի տեղեկություններում էի, որ ռուսները այսպես մեջ ընկնելով փորձել էին Արցախի ղեկավարությանը արգելել Ադրբեջանի հետ բանակցել, հա, ամերիկյան հովանու ներքո։ Եվ Մարիա Զախարովայի կողմից օրեր առաջ արված այդ հոխորտալից սպառնալիքների մի այդ սերիան, հա, Հայաստանին ուղղված, բնականաբար Հայաստանին ուղղված, հենց դրա մասին էր։ Ինչին Միացյալ Նահանգները շատ այնց սառնասիրտ ձևով պատասխանեցին, իսկ պաշտոնական Երևանը ուղղակի դրեց եւ մերկացրեց հենց արտգործնախարարի, նույնպես արտգործնախարարի խոսնակի մակարդակով, ինչը ես ողջունում եմ, որովհետեւ այո, Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակին պետք է հենց այդ մակարդակով էլ պատասխանել եւ ոչ ավելի։ Հա։ Ուղղակի մերկացրեց այդ ողջ, այսպես ասենք, այդ հիբրիդային գրոհի ողջ բովանդակությունը ընդդեմ Հայաստանի։ Հիմա մենք մոտեցել ենք Վաշինգտոնյան փուլի։ Մենք տեսանք, որ այս Պրիգոժինի այս կորդե բալետի ժամերին էր, երբ Ալիևը հենց իր դրած բետոնե պատնեշները իր ձեռքով էլ հանեց։ Ահա։ Սա եւս ցույց է տալիս, թե այդ ընդհանրապես այդ Լաչինի ճգնաժամը ինչ ծագումնաբանություն ունի։ Եվ այո, սա ռուս-ադրբեջանական ծագումնաբանության մասին է խոսում, եւ այստեղ պարզ է, որ գլխավոր դերում ոչ թե Ադրբեջանն է, այլ Ռուսաստանն է, Ադրբեջանը Ռուսաստանի ձեռքի գործիքն է, երբ գլխավոր դերակատարը ի ցույց է դնում իր ողջ մերկությունը, տկարությունը, տկարամտությունը եւ կատարյալ ապուշությունը միաժամանակ, ապա Ադրբեջանում ուղղակի հաշվարկում են այդ ամենը շարունակելու հետևանքները եւ անում են ժամանակին ճիշտ եզրակացություն եւ ճանապարհը բացվեց։ Ես կարծում եմ, որ սա եւս մի բան էլ է ցույց տալիս, որ Երևանը այո ճիշտ ճանապարհի վրա է, որ այո պետք է կոնսոլիդացնել միջազգային ճնշումներն Ադրբեջանի վրա, կետ առաջին, կետ երկրորդ, որևէ ռուսական ներկայություն այս գործընթացում չխրախուսել եւ սեփական մասնակցությամբ չամրապնդել, հա, եւ դրանով իսկ մեր հեռանկարային գործընկերներին քյուր իմացության մեջ չգցել եւ հետեւել այն դիրքորոշմանը, որը որթե գրվել է հրապարակային օրը։ Սա է մեր ուրեմն հաջողության բանալին։ Եվ Ադրբեջանը տարբերակ չունի չգալու կոնստրուկտիվ եւ կոնստրուկտիվ հարթությունից արդեն բանակցություններ տանի։ Ես ուզում եմ ուղղակի մի պարզ փաստ արձանագրել, Ադրբեջանն իրեն շատ խելոք եւ կուլտուրական է պահում բոլոր արևմտյան հարթակները, շատ խելոք եւ կուլտուրական, ինչը միանգամից այդ արևմտյան հարթակների որոշումները, այո, որովհետեւ այնտեղ կա նաեւ այլ դերակատար, որը Ադրբեջանին թեւ ու թիկունք է տալիս դա չկատարելու, բետոնե պատնեշներ դնելու, հա, այսպես լայնի իմաստով։ Նկատում եք միայն ռուսական կողմը։ Միայն ռուսական, այո։ Իսկ Թուրքիան։ Թուրքիան այստեղ, ինչ ասենք, Թուրքիան այստեղ ուղղակի մասնակցություն իրեն չի վերապահում, որովհետև Թուրքիան էլ իր խնդիրներն ունի Միացյալ Նահանգների հետ, նա Թուրքիային մոտավորապես մի 10 օրից տանում են Բրյուսել Շվեդիայի հարցը վերջնականացնելու համար, ընդ որում առանձնահատուկ էլ ես ոնց հասկանում եմ, բավականին կոշտ խոսակցություն է սպասվում եւ դա միտված է վերջնականացնելու Շվեդիայի անդամակցության հարցը։ Շվեդիան, ներողություն, Թուրքիան չի ցանկանա թաթախվել ինչ որ մի հարցերում, որտեղ ինքը հստակություն չկա։ Կա գետնի վրա Ռուսաստան, որը գործակցում է Ադրբեջանի հետ, հա, այստեղ նրանք են, որ իրար հետ ձեռք-ձեռքի տված փորձում են նեղը գցել Հայաստանը եւ դուրս դնել արևմուտքին այս տարածաշրջանից, Թուրքիան ուղղակի այսպես հերվից այս ամեն ինչ, այս ամենին հետևում է եւ իհարկե իր շահն է փորձում կորզել այս ամենից, բայց որ ինքը նախաձեռնի ինչ-ինչ գործընթաց, հազիվ թե։ Իհարկե Թուրքիան նաև դրան զուգահեռ շահագրգռված է եւ իրագործում է այդ շահագրգռվածությունը ունենալու ուժեղ Ադրբեջան, ռազմական առումով ուժեղ, հա, ներքին առումով ուժեղ։ Այդ իմաստով այո Թուրքիան սատարում է Ադրբեջանին, բայց այս գործընթացներում Թուրքիան իրան ընդգծված դիստանցիայի վրա է պահում։ Սա եկեք ֆիքսենք։ Տեսեք, մինչև Վաշինգտոնյան հանդիպումը մեկօրյա ապստամբություն տեղի ունեցավ, հա։ Դե ապստամբուլ, հա։ Ռուսաստանում։ Թեև դա թեմատիկ առումով որևէ կապ չունի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ընթացող, հա, բանակցություններին կամ կոնֆլիկտին, բայց ամեն դեպքում անուղղակի կապը կա։ Ուղիղն էլ կա։ Լավ, ուղիղի մասին հիմա կասեք։ Այդ այս օրերին ընդհանրապես շաբաթօրվանից սկսած աշխարհի դերակատարների կարծես մտքերը նաև ողողված են եւ զբաղված էին այդ թեմայով։ Հիմա սա որքանով կարող է նաև անդրադառնալ հայ-ադրբեջանական վաշինգտոնյան բանակցությունների այս փուլի վրա։ Հատկապես ազգային ժողովի փոխնախագահ ուզում եմ զուգահեռներ անցկացնել։ Ռուբեն Ռուբինյանը նշում է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը շարունակում են տարաձայնություններ ունենալ այն առանցքային խնդիրների շուրջ, որոնք բանակցություններում միշտ առկա են եւ մեզ համար կան ամենասկզբունքային եւ ամենակարևոր 3 կետերը, այդ 3 կետերի մասին նաեւ մենք գիտենք կոնկրետ քարտեզներ, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքներ, անվտանգություն, դա արդեն կապված է ուղիղ երկխոսություն Բաքվի հետ։ Մենք հնարավոր է նաև Վաշինգտոնյան բանակցություններում, պարոն Մեհրաբյան, քննարկենք ուղիղ երկխոսությունը Ստեփանակերտի եւ Բաքվի միջև, հետո Ստեփանակերտը օրինակ չհամաձայնի երկխոսել Բաքվի հետ։ Թեև Ստեփանակերտից նաև ասում են, որ եթե լինի միջազգային մեխանիզմներ, դրա շրջանակում կամ դրա ներքո մենք պատրաստ ենք երկխոսության Բաքվի հետ։ Իհարկե, ես չեմ ուզում կանխագուշակումներով մենք զբաղվենք, կապրենք կտեսնենք ինչ կլինի, բայց ես կարծում եմ, որ հիմա եկել է ժամանակը, երբ Ստեփանակերտը պետք է համակայլ եւ համահունչ գործի պաշտոնական Երևանի հետ, որովհետեւ հենց դա է բխում Ստեփանակերտի շահերից։ Դա մեկ։ Երկրորդը, այդ մեկօրյա ապստամբությունը կրկնեմ ցույց տվեց, որ ընդհանրապես ռուսական պետություն դե ֆակտո գոյություն չունի, Պուտինի այդ երկու ուղերձները ցույց են տալիս, որ Պուտինից մնացել է միայն Պուտինյան ֆուտլերը, որ այդ պետության հետ կապված ինչ-ինչ երաշխիքներ 3 ռուսական կոպեկ չարժե։ Եվ պետք է ելնել ուրեմն հաշվարկները կառուցելիս, պետք է ելնել դրանից։ Դա մեկ։ Երկրորդը, այդ մեկօրյա ապստամբություն ձեր բնորոշմամբ ասվածը հանգեցրեց նրան այն պահից սկսած, երբ գրավվեց Դոնի Ռոստովում հարավային ռազմական օկրուգի շտաբը, որը ղեկավարում է ռուսական 102-րդ ռազմաբազան Հայաստանում եւ նաեւ ռուսական այո 24 ժամ գտնվել է ըստ էության խռովարարների հսկողության ներքո։ Դուք անդրադառնում եք ուղիղ կապին։ Այո, սա ուղիղ կապ, այո։ 24 ժամ իրերի դրությունը, այո, այդպես էր։ Սա անհերքելի փաստ է։ Դուք հասկանու՞մ եք ինչ է այդ գործում։ Եվ այո, այս ուռուցքը կարող է շատ մեծ քայքայիչ ազդեցություն ունենալ մեր պետականության վրա, մեր տարածաշրջանային անվտանգության եւ խաղաղության վրա, եւ այո, մենք պետք է հնարավորինս արագ այդ ուռուցքից ձերբազատվենք։ Եվ այս խնդիրը պետք է դրվի մեր կառավարությունը ինքն իր առաջ։ Երկրորդ, մենք տեսնում ենք, որ այսպիսի վիճակում, այսպիսի բան թույլ տված երկիրը, որը այլևս գոյություն չունի, չի կարող հանդիսանալ մեր հետագա զարգացման աղբյուրը որպես, հա, եւ այս տնտեսական կապերը Այդ ամենը ավազի վրա կառուցված ինչ որ պալատներ են, հա, որոնք հենց քամու առաջին իսկ ուրեմն հարվածից կարող են ուղղակի փլուզվել։ Եվ կոպեկ չարժի ձեր տնտեսական աճը։ Եթե հենվում են դրա վրա, այդ տնտեսական աճը կարող է շատ արագ վերափոխվել տնտեսական կոլապսի։ Եթե մենք չենք դիվերսիֆիկացնում մեր արտաքին տնտեսական հարաբերությունները։ Այս ամենի մասին ես կարծում եմ, որ անվտանգության խորհրդի մակարդակով պետք է այս հարցերը դրվեն, քննարկվեն, փակ ռեժիմով, այո, եւ տրվեն պատասխաններ, դրվեն խնդիրներ եւ այդ խնդիրների իրականացման, այսպես ենթառազմավարություններ մշակվեն։ Սա զուգահեռ այդ բանակցային գործընթացին, որովհետև բանակցային գործընթացը նաև այսպես օրգանապես ներքին շահկապվածությամբ, հա, իր հաջողությամբ պարտական է լինելու այս գործընթացի հաջողություններին։ Եթե մենք սա չենք գիտակցում, այդ նշանակում է, որ մենք ընդհանրապես ոչինչ չենք գիտակցել։ Ինչո՞ւ։ Շնորհակալ եմ։ Ես ուսին։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին առայժմ։